Horizon այսօր գտնվի շատ յուրահատուկ անձնավորության հետ։ Հարիվճուկ Սամյա ցեղասպանությունեն վերաբրող Դիգին Օժենի Պապազյան Կոկորյանին հետ։ Դիգին Օժենին ողջանաց է Սամսուն, եղա ունեցած է բազմանդամ ընտանիք, երեք եղբայր, երկու քույր, փունանունով եղած է Ոսկի, իրեն գոչած են Ոսկի, իր քեղաթեմ թեմքին ոսկետել մազերուն համար։ Եվ այսօր մենք շատ երախտավարդ ենք, որ իր հետն ենք, իր հյուրընկալությամբ ենք և իր մեջ իր հուշերը և պատմությունները կլսենք։ Հաբրիկ մլաչունի, թաշկինանք սեղնոդի հրգել է բանա, թաշկինանք սեղնոդի հրգել է բանա, Tenem zava çeruz ankis kenana. Tenem zava çeruz ankis kenana. Anga hor çeverud inç pesti bana. Anga hor çeverud inç pesti bana. Tenem tırzik mo çeskerum çeversi bana. Okay. Լավ, Դիգին Օժենի հարազատներուդ, որ գիտեմ, որ տուն երկու քույր, երեք եղբայր ունեիր, գրծար հետ կապվի հետերնին։ Չկպնդրես, չկդա։ Գնավ չկդա։ Դու մինչև Հայաստան կասիր քույրի կպնդրելու, չէ՞, և չկդա։ Լավ, իրենց մասին ով պատմեց քեզի, այսինքն ով այդ դարիներու պատմությունը, դու շատ բզդիկ եղած ես, 1915-ին կրված է ծնած ես, լավ, այդ օրերու պատմությունը քեզի ով պատմեց, որ օրինակ կումամատ այսպես եղած է, բաբատ զինվորության կացած է և… Վահաներ, չէ՞, ով պատմեց քեզի, չես շեր։ Նա, Վահանը չէ՞, քեզի պատմեց ես։ Վահանը։ Ֆրանսայեն։ Այո, ֆրանսայեն։ Ֆրանսայեն Վահան անունով մեկը, իրեն ջանցավ… Կազենը չգրլար։ Իրեն կազենը գրլար էր այդ պատմության մեջը, չէ՞, մա։ Եվ մեջտեղ եղավ, որ Դիգին Դոնի ինչան էր, Դիկրանույն ինչան էր… Դիլենյան։ Ա, ինչան, Դիլենյան, կուգին կազենը դեղ։ Լավ, Դիգին Օժենի, մեր այսօր լսողներուն ինչ ունիս է սելիկ, ինչ բատկա, ինչ գդավ ունիս սելիկ, մեր սերունդին, մեզ մեր իդասարդներուն։ Հայ մերցըք։ Թող հայ տաստերա լին իրեն ծավակները։ Որ հայ մեզնան, չէ, հայությունը չմորնան, եկեղեցին չմորնան, այումա, ես է։ Դիգին Օժենի, շատ չեն որադար էին, որ այս հայսի ընձում եցի, ամբողջ հորիզոնի անցնագազմի գողմ եք ես գմախտենք, առողջություն, երջանգություն, մնաս շրջաբադված այսպես զավակներովը, թորներովը և ձորներովը։ Շատ երախտաբար դենք ձեր սերունդին, դուք եղավ այդ կարջ սերունդը, ձեր բաճարով այսօր մեր հայության քոյեր կրի շարունակվի, անոր համար մենք բոլոր ես մեր սերունդը և մեր հաջորդողները միշտ երախտաբար պիտի մնանք ձեզի, շատ շնորհակալ ենք։